Եթե համադրում ենք փաստերը, եւ եթե նայում ենք, քանի որ արդեն Արտեմ Թորոսյանի թիրախն է, մեզ բաց է ասում, եւ եթե համադրում ենք այն ամենը, ինչ որ կատարվում է այսօր ԱՀԿ-ի հետ կապված, Գավի հետ կապված, Bill and Melinda Gates հիմնադրամների հետ կապված, կարծում եմ սա ինչ որ մեծ գումարների խաղ է, որը պետք է առողջապահություն նախարարությունը կամ մեր երկիրը ստանա։ Եթե ոչ, նայում եմ Պարետ առողջապահության նախարար եւ վարչապետ իրար հակասող իրար ամերջ հայտարարություններ դարել է մի հատ Բերմունդյան երանգյուն մարդիկ սուզվել են այդ երանգյուրան մեջ ու չեն կարողանում հասկանալ որ ում հավատան Պարետին վարչապետին թե Արսեն Թորոսյանին վարչապետը մեկ այլ հայտարարություն անում Պարետը չգիտի ինչ հայտարարի որ լինի ոսկե միջինը եւ վարչապետի եւ առողջապահության նախարարի ես ստացվում է որ ժողովրդը ապակողնորոշման մեջ է